Կառավարության այսօր վանիստը մեկնարկել է 1 րոպե լռությամբ հիշատակ 2020 թվականի պատերազմում հայրենիքի համար կյանքը զոհաբերած նահատակների։ Այսօր լրանում է Ղարաբաղյան 44-օրյա պատերազմի 3-րդ տարելիցը։ Այսօր նոյեմբերին է եւ ես խնդրում եմ 1 րոպե լռությամբ արգենք 2020 թվականի 44-օրյա պատերազմի զոհ գնացած նահատակված մեր բոլոր քույրերի եւ եղբայրների հիշատակ։ Գործադիրը որոշել է, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների համար նոյեմբեր և դեկտեմբեր ամիսներին կիրականացվի երկամսյա ամսական 50,000 դրամի չափով սոցիալական աջակցության միջոցառում հոգալու համար սպառողական ծախսերը։ Նախագծի համար Հայաստանի պետական բյուջեի պահոստային ֆոնդից կտրամադրվի 10 միլիարդ դրամ։ ԵԱՀԿ խորհրդարանական վիճաժողովի աշնանային նստաշրջանը կանցկացվի Երևանում նոյեմբերի 18-ից 20-ը։ Հայաստանը կհյուրընկալի կառույցի 57 անդամ պետությունների պատվիրակությունների շուրջ 350 падգամավորի։ Նկատենք, որ նախապես որոշված է եղել, որ այս նստաշրջանը պետք է անցկացվի Ուզբեկստանում, սակայն 2023 թվականի փետրվարին պարզ դարձավ, որ քաղաքական դրդապատճառներից ելնելով Ուզբեկստանի կառավարությունը չեղարկել է նիստը հյուրընկալելու իր որոշումը։ Կառավարության նիստից անմիջապես հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ աշխատանքային այցով մեկնել է Ֆրանսիայի Հանրապետություն մասնակցելու Փարիզում կայանալիք խաղաղության 6-րդ համաժողովին։ Բանախոսների թվում են Նիկոլ Փաշինյանը, Մակրոնը, Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելը և այլոք։ Սրտի զարկը վերականգնված զին ծառայող Նարեկ Պողոսյանը դուրս է գրվել հոսպիտալից և ստանում է վերականգնողական բուժում։ Այս մասին հայկական ժամանակին հայտնել են պաշտպանական գերատեսչությունից։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը սեպտեմբերի 1-ին ինտենսիվ կրակ էր բացել Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, որի ընթացքում հայկական կողմը հայտնել էր 4 զոհի մասին, որոնց թվում էր նաև Նարեկ Կարենի Պողոսյանի անունը, ում սրտի զարկը դրանից հետո վերականգնվել է։ Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի Շենգավիթ նստավայրում այսօր ընթացել է Պեմզաշենում մոր և երկու երեխայի սահմռկեցուցիչ սպանության գործով առաջին դատական նիստը։ Նիստի ընթացքում բավարարվել է հանրային մեղադրողի ներկայացրած միջնորդությունը, ըստ որի մեղադրյալներ Ռույր և Արկադի Բարսեղյանների կալանքը 3 ամսով երկարաձգվել է, իսկ սպանված ընտանիքի հայրը պահանջել է մեղադրյալներին տեղում գնդակահարել։ Դուք ինչ կարող եք ասել հանրային մեղադրողին Ոշտե երկրաբարձի դիպի կնդակը հարդի երկսին է, տեղ ունչ էչ, ուրիշ էչ կան։ Կնդակը հարդի ես հարդը հարդի էչ կան։ Հիշեցնենք, նոյեմբերի 9-ին արտակարգ և ողբերգական դեպքեր տեղի ունեցել Շիրակի մարզի Արթիկ խոշորացված համայնքի Պեմզաշեն գյուղի տներից մեկում։ Տանը դաժանաբար սպանվել էին մայրը և երկու անչափահաս երեխաները։ Ընտանիքի հայրը այդ ժամանակ եղել էր արտագնա աշխատանքում, ավելի վաղ հայտնի դարձավ նաև, որ Պեմզաշենում սպանված ընտանիքի 12-ամյա աղջնակի նկատմամբ մինչև նրան սպանելը սեռական բնույթի գործողություններ էին կատարել։ Գորիս քաղաքում հրազենի գործադրմամբ խուլիգանություն կատարելու և 1 անձի թեթև մարմնական վնասվածք հասցնելու համար քրեական հետապնդման ենթարկվող Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդին Տիգրան Խաչատրյանը հայտնաբերվել է Երևանում իրենց առանձնատանը, նա ձերբակալվել է։ Ըստ իրավապահների, վերջինս մեղադրվում է այն բանի համար, որ նա 2023 թվականի հունիսի 19-ին իրեն պատկանող ավտոմեքենայով երկու մտերիմների հետ գնացել է Գորիս քաղաքում գործող ավտոտեղ սպասարկման կետ, մինչև այդ ավտոմեքենայի համար անվադողեր գնելու հարցի շուրջ հեռախոսային խոսակցության ընթացքում ծագած վիճաբանության կապակցությամբ պարզաբանումներ կատարելու նպատակով ապա անձամբ վիճաբանություն հրահարել ավտոտեղ սպասարկման կետի աշխատակիցների հետ իր մոտ ապօրինի կրած հրազենով կրակել 46-ամյա տղամարդու ուղությամբ, վերջինիս պատճառելով մարմնական վնասվածք և հեռացել դեպքի վայրից, լքելով նաև Գորիսի տարածքը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը X-ի իր միկրոբլոգում գրառում է արել մեծ յոթնյակի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների համատեղ հայտարարության մասին, որում վերջիններս անհանգստություն են հայտնել Ադրբեջանի ռազմական գործողություններից հետո Լեռնային Ղարաբաղի հայերի հարկադրյալ տեղահանման առիթով։ Միրզոյանը, ողջունելով G7-ի հայտարարությունը, ընդգծել է, որ միջազգային վճռական քայլերն ու բոլոր ներգրավված կողմերի հստակ հրապարակային պարտավորությունները առաջնահերթ նշանակություն ունեն Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում, համաձայն Գրանադայի հայտարարության, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի կարիքների ապահովման համար։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանն այսօր լրագրողների հետ զրույցում ասել է, որ սահմանազատման գործընթաց պետք է տեղի ունենա, համաձայն Ալմատիի հռչակագրի և ՄԱԿ-ի կանոնադրության։ Կարևոր է հասկանալ ամբողջ իրավական process, իսկ իրավական process-ը նշում է, որ նախքին
Խորհրդային պետությունները Արմաթայի հռչակագրով 91 թվականի ճանաչվել են որպես անկախ պետություններ, իսկ համաձայն Արմաթայի հռչակագրի Խորհրդային նախկին պետությունների միջև գոյություն ունեցած ադմինիստրատիվ սահմանները դարձել են միջպետական սահմաններ, եւ ըստ այդմ այն տարածքային միավորները եւ չափումները, որոնք խորհրդային ժամանակ գոյություն են ունեցել, շարունակում են գոյություն ունենալ։ Նա նաև նկատել է, որ հայկական կողմի համար շարունակվում է շատ սկզբունքային մնալ սահմանագծի հստակեցման հարցը։ Հնարավոր փաստաթղթի հարաբերությունների կարգավորման վերաբերյալ փաստաթղթի անկյունաքարը պիտի լինի երկու երկրների միջև սահմանագծի ամրագրում։ Կարևոր հարցերից է մնում նաև ապաշրջափակման գործընթացի 4 սկզբունքների արձանագրումը, որոնք նաև արձանագրված են Գրանադայի հայտարարության մեջ։ Նախկինում ևս արդ եմ ունեցել նշելու, որ կարևոր է լինելու նաև վեճերի կարգավորման հստակ մեխանիզմի ստեղծումը։ Սրանք այն հարցերն են, որոնց շուրջ դեռևս պիտի երկու կողմերը մոտեցնեն իրենց դիրքորոշումները։ Արտաքին հարցերով գերատեսչության ղեկավարի տեղակալը վերահաստատել է, Հայաստանը շարունակում է շահագրգռված մնալ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման համաձայնագիր կնքելու հարցում։ Իրավագետ Արտաշես Սխալացյանն այն կարծիքին է, որ տեղի են ունենում համաշխարհային քաղաքական քարտեզի վերաձևման շատ վտանգավոր գործընթացներ։ Ըստ նրա, տեսնելով թե ինչ է կատարվում Գազայում, Ուկրաինայում, Լեռնային Ղարաբաղը, ևս պետք է դիտարկել այս շղթայի մեջ։ Այս մասին նա ասել է հայկական ժամանակի հետ զրույցում, այդ համատեքստում ընդգծելով, որ այսօր Թուրքիային զսպող եզակի պետություններից մեկը Միացյալ Նահանգներն է և կոլեկտիվ Արևմուտքը։ Հետևաբար պետք է հասկանանք, որ Ռուսաստանի միջոցով Թուրքիայից պաշտպանվելու ժամանակներն արդեն անցյալ են, և որ արևմտյան անվտանգային խոհանոցը մեզ համար անփոխարինելի է այս առումով։ Մոսկվայում Երևանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը համարում են կառուցողական և համահունչ այն նախագծերին, որոնք վերջին տարիներին արդեն քննարկվում են Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի համատեղ նախագահությամբ երկկողմ աշխատանքային խմբի շրջանակներում։ Այս մասին ճապազրույցի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ինչ վերաբերում է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կառույցներում հաղորդակցությունների պաշտպանության հատուկ ստորաբաժանման ստեղծմանը, Ռուսաստանի արտաքին գործերի Հայության խոսնակը նշել է, որ երկկողմ պայմանավորվածությունների համաձայն Ադրբեջանի և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության վերահսկողությունը կոչված են իրականացնելու Ռուսաստանում սահմանապահ ծառայության մարմինները։ Տաշկենդում կայացել է տնտեսական համագործակցության կազմակերպության 16-րդ գագաթնաժողովը։ Տնտեսական համագործակցության կազմակերպության հաջորդ 17-րդ գագաթնաժողովը որոշվել է անցկացնել Ադրբեջանում։ Նոյեմբերի 21-ին Խորվաթիայի մայրաքաղաքում կկայանա UEFA Եվրոպայի 2024 թվականի առաջնության որակավորման խմբային փուլի D խմբի վերջին մրցափուլի Խորվաթիա-Հայաստան հանդիպումը։ Հիշեցնենք, ընտրական փուլի սեպտեմբերի 11-ին Երևանում կայացած Հայաստան-Խորվաթիա հանդիպման ազգային հավաքականը 1-0 հաշվով պարտվել էր աշխարհի բրոնզե թիմին։ Վաղվանի եղանակը կտրուկ կցրտի, առանձին շրջաններում սպասվում է թաց ձյուն, հոտի ջերմաստիճանը նոյեմբերի 10-ից 3-ը կնվազի 4-ից 6 աստիճանով, նոյեմբերի 11-ից 13-ը աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։